Կը կանգնեք մի րոպե, պան Սահակյան։ Երկրի ներսում ինչ-որ բան անելու համար անհրաժեշտ է, որ մեր բոլորի ուժերը միավորենք իրար, առանձին-առանձին, որևէ մեկը բան չկա։ Ովքեր միավորեն, ժողովուրդը ով։ Եվ իշխանությունները, եւ ժողովուրդը, եւ քաղաքական հուսահատությունները, եւ ամբողջ ազգը։ Բայց պարոն Սահակյան, այս պայմաններում եւ ժողովուրդը դժգոհ է իշխանությունը վարած քաղաքականությունից, ո՞նց կարող է դա ձեր տեսակետն է։ Ես կարծում որ հայ ժողովուրդը ինչ որ բանից դժգոհ է, հայ ժողովուրդը ընդամենը ուզում է շատ լավ ապրել, եւ կարծում եմ բոլոր գործառույթները, որ տեղի կունենան առաջիկայում, հենց նվիրված է լինելու դրան։ Ինչ գործառույթներ կունենան։ Պարոն Սահակյան, պարբերաբար նշվում է, որ հանրապետականների կողմից Սերժ Սարգսյան նամ փոխարենի Երևանը։ Ձեր կարծիքով հասարակության համար Սերժ Սարգսյանը ինչպիսի դրա նման տեսակետ գոյություն ունի։ Ես կարծում եմ, որ առաջինը ես եմ արձագանքել լրագրողների մոտ այն խնդիրները հետագա, ընդամենը առաջարկություն եմ արել եւ այդ առաջարկությունը պահպանելու եմ։ Այդպիսի խնդիր գոյություն չունի, որ ինչ որ մի տեղ կա եւ մենակ մեկ մարդ է արժանի։ Ես գտնում եմ այս պահի, որ արժանի է Սերժ Սարգսյանը։ Տեսեք, օրինակ Շարմազյանը ասում է, որ ինքը հացու պանիր պիտի ուտի, օրինակ որ հասնի Սերժ Սարգսյանին, այսպես նա Սերժ Սարգսյանին համատում է մի շարք քաղաքական գործիչների հետ, այդ թվում նաեւ Ռոբերտ Քոչարյանին։ Ես չգիտեմ Շարմազյանը ինչ է ասել, դու կոնկրետ հարց տվեք։ Ձեր կարծիքով չկա ընդհանրապես հանրապետական հուսակցությունում որևէ մեկը, որը կարող է արժանի փոխարինող լինել Սերժ Սարգսյանին։ Շատ մարդիկ կան, բայց հանրապետականը կգտնի, որ Սերժ Սարգսյանը կշարունակի իր ճանապարհը։ Այսինքն վարչապետ կլինի։ Եթե այդպես է կարծում, ուրեմն այդպես։ Չէ, ինչ կգտնի հանրապետականը, որ ասում եք կգտնի։ Սա այն ժամանակաշրջանն է, երբ հանրապետականը իր որոշումը պիտի կայացնի, իհարկե ես հավատում եմ, որ իր որոշումը կկայացնի այնպես, ինչպես ես նախապես ասել եի։ Դրա համար այս պահին հարմար չեմ գտնում այդ իմաստով շատ երկար խոսել։ Ես ինքս գտնում եմ, որ Սերժ Սարգսյանը պետք է առաջիկայում կարողանա շարունակել իր աշխատանքը եւ երկրի այն վիճակը, որ այսօր ասում եք, որ ժողովուրդը դժգոհում է, չնայած ես դրա հետ համաձայն չեմ, որպեսզի մեր ժողովուրդը հնարավորություն ունենա ավելի ամուր, ամրակուր երկիր։ Բայց իր քաղաքականության հետևանքով են մարդիկ այսօր այս վիճակում։ Իր քաղաքականության արդյունքն է սա։ Յուրաքանչյուր ժողովուրդ արժանի է նրան, ինչը որ ձեռք է բերել։ Երբեք չմտածեք, որ իշխանությունները նրա համար են, որ ժողովրդի համար ամենահստակ ճանապարհը բացեն։ Ինքը ժողովուրդն է իր հստակ ճանապարհը բացում, իսկ այդ ամենի համար կարծում եմ իշխանությունները պիտի այնպես աշխատեն, որպեսզի ժողովրդի հետ միասին կարողանան այդ ճանապարհը բացել, որը սպասում ենք բոլորս։ Քննարկումներում այլ թեկնածու կա, պարոն Սահակյան։ Վարչապետի թեկնածուի այլ քննարկումներ կա։ Այլ թեկնածու։ Դեռևս այդ քննարկումները չեն էլ սկսվել, երբ կսկսվեն, յուրաքանչյուրը իր կարծիքը։ Բա որ Սերժ Սարգսյանը կրկին վերահաստատի, որ չի ցանկանում, այդ ժամանակ հանրապետականները ում թեկնածությունն են առաջացել։ Այդ մասին չեմ ուզում մտածել, որովհետև մտածում եմ, կարողանամ արգումենտներ այնպես ներկայացնել, որ եւ Սերժ Սարգսյանը, եւ հանրապետականները կհավատան։ Մարտին ինչից պիտի գոհ լինեն, պարոն Սահակյան։ Ժողովուրդը կարող է գոհ լինել, որ անկախ է։ Յուրաքանչյուր ժողովուրդ, եթե անկախ է, անկախ նրանից, թե ինչ հարաբերություններ են, ժողովրդի ճանապարհը դա է։ Բայց ժողովուրդը չի կարողանում անկախությունը գնահատել, դա այլ խնդիր է։ Ժողովուրդը անկախության ճանապարհով երկիրը ամրագրում դարձնելու համար բավականին երկար ժամանակ է պետք։ Անկախ ու աղքատ, պարոն Սահակյան։ Աղքատությունը մի կողմի վրա դրեք, եւ պիտի կարողանաք շատ կարդալ, որ հասկանաք, անկախությունը այլ բան է, աղքատությունը այլ բան է, անկախությունը այլ բան է, հարստությունը այլ բան է։ Այն ժողովուրդը, եթե անկախության ճանապարհով չի գնում, նա ընդհանրապես համաշխարհային մասշտաբով եւ մարդկության հիմնական ճանապարհներից դուրս մնացող։ Բայց ինչեն իշխանություններ ընկել հարստություն դիզելու հետևից այդ դեպքում։ Եթե նման մարդիկ կան, դրանց դուք, մյուսները, բոլորը պիտի քննադատեն։ Բայց դա կապ չունի Հայաստանի անկախության հետ։ Շնորհակալ